Նախ իսկական այդ ղազախական ցորենի հետ այդ ի՞նչ է կատարվում։ Էս ի՞նչ է կատարվում, ուղղակի որ նայես ոնց որ բանը լինի։ Չէ, կոնսպիրացիա չէ, այդ ոնց որ բանի սցենարիստները գրելիս լինեն, օպերացիա Ի կամ Շուրիկի նոր արկածները։ Լսեք, հարգելիներս, կա ապրանք։ Ես հələ եկեք մոռանանք ընդհանրապես, ուրեմն ցանկացած ցորեն ինքը շուկայական ապրանք է։ Ես հələ չեմ այդքան բան անում։ Կա ապրանք, կա ցորեն ապրանք, կա, չգիտեմ, 1001 ապրանք, կա առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ, վեցերորդ, 80-երորդ, 90-երորդ տեսակի ապրանք, ինքը ունի գին։ Ինքը ունի գին։ Եվ ինքը ունի լոգիստիկա։ Հիմա նոր ճանապարհով X ապրանքը A կետից եկել է հասել B կետը։ Հիմա այդ ցորեն ինչպիսին է, այդ նախ այդ գնումը իրականացրել է, կառավարությունը չի իրականացրել, այդ գնումը իրականացրել է մասնավորը իր կարիքների համար։ Այսինքն գնացել է շուկա, ապրանքը առել, կառավարությունը կառավարության բանակցությունների արդյունքում ճանապարհ է բացվել, բերել այդ ճանապարհով։ Այսինքն, էս ինչ թեմա է, որ, չգիտեմ, 6-րդ սորտի է, 8-րդ սորտի է, ուզում է 1260-րդ սորտի լինի։ Մարդը գնացել է, ինքը իր փողը տվել է, ինքը իր փողը, դա բյուջեի փող չի, ոչ մեկի փողը չի։ Գնացել է, ապրանքը առել, բերել է, պետք է բերեր ուրիշ դժվար ճանապարհով, բերել է ուրիշ ճանապարհով։ Ինչու՞մ է պրոբլեմը, ուզում եմ հասկանամ։